Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV եթերում, բարև ձեզ, այսօր մեր հյուրը օպերան երգչուհի Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանն է, ողջույն Տիկին Պապյան, շնորհակալ եմ, որ եկաք մեզ հյուր։ Ես էլ եմ շնորհակալ։ Տիկին Պապյան, հետպատերազմյան Հայաստանում առողջացման պրոցեսը, վերականգնման պրոցեսը ինչպիսին եք պատկերացնում։ Շատ դանդաղ է ընթանում, իհարկե, բայց հիմա մշակութային օջախները կարծեք թե արթնացել են եւ վերադարձել է ինչ որ տեղ նախկին կյանքը, փորձում են ինչ-որ բաներ անել և դա շատ ուրախալի է։ Ես ներկա գտնվեցի Արնոն Բաբաջանյանի 100-ամյակին նվիրված կամերային երաժշտության համերգին, լեփլեցուն էր դահլիճը, մարդիկ կարոտել են, գրքի շնորհանդեսի էի գնացել նույնպես և սա միակ երևի թե բուժիչ հուսադրող այո գործառույթն է, որը պետք է շարունակել։ Քաղաքական դաշտի առողջացումը ինչ ուղիներ է ենթադրում։ Ոյ, դժվար հարց եք տալիս, ես կդժվարանամ պատասխանել, կարծում եմ, որ ինչ-որտեղ տեղում դոփում ենք, ես այդպես կդժվարանամ պատասխանել այդ հարցին, ես կարծում էի, որ մենք շատ արագ պիտի համախմբենք մեր ուժերը և փորձենք, յուրաքանչյուրը պիտի ունենա առաջադրանք կատարելու և բայց հիմա տեսնում եմ, որ սպաված են ավելի ոչ կարևոր, անկարևոր բաներով, հարցերով, ենթադրենք մեքենայում կարելի է ծխել, թե ոչ, անկարևոր հարցեր են քննարկում, անտեսված են իրենց տները կորցրած, իրենց տանիքը կորցրած, իրենց ավակներին կորցրած, մարդիկ, որոնք այստեղ թե այնտեղ փորձում են ապաստան գտնել, նորից շարունակվում է մասնավոր միջոցներով մարդկանց օգնելը և սա դժվար հարց է։ Տիկին Պապյան, որևէ մեկի հրաժարականով կամ դուրս գալով քաղաքական դաշտից խնդիրը կլուծվի, թե սա ավելի արմատական չէ։ Սա խնդիրը համակարգային է, պետք է ուղղակի ամեն ինչը պետք է փոխել։ Գիտեք, մենք եկանք մի հանգրվանի, որ կարծեք թե պետք է սրբել ամեն ինչ և զրոյից սկսել նորից։ Պետք է ամեն ինչը հիմա մոռանալ, հները, չգիտեմ, նորերը, այդ տեղապտույտը, նախկիններ և այլն, պիտի սովորենք հանդուրժել և ներել և ինչ-որ ճանապարհներ գտնել, ինձ թվում է, հրաժարականով բան դուրս չի գա, բայց կառավարությունը պիտի հրաժարական տա։ Ինչու՞, հիմա ձեզ կհարցնեն։ Խոսքը միայն պարտության մասին, այն ինչ որ տեղի ունեցավ պատերազմի ժամանակ, թե նաև դրանից հետո ներկայացնում։ Պատերազմի ժամանակ, դրանից հետո, իհարկե, դա այնպիսի ակնհայտ պարտություն էր բոլոր ոլորտներում, որ մնալը ուղղակի անիմաստ է իմ կարծիքով։ Փաշինյան ասում է, որ ես ունեմ կողմնակիցներ, որոնք ասում են, որ մնա, և ես չեմ կարող օրինակ նրանց չլսել։ Ես չեմ ուզում խոսել իր մասին, անկեղծորեն ազատեք ինձ այդ պարտականությունից։ Իսկ ընդհանուր առմամբ այս իշխանություն, ընդդիմություն, ընդհանուր դաշտում տեսնում եք ուժեր, որոնց վրա կարելի է հույս դնել, որոնց կարելի է վստահել, թեկուզ երրորդ ուժ, գիտեք, դաշտը չեն ազատել այնպիսի ուժերի համար, այսինքն երիտասարդ, նոր մտածող, կարող ուժերին միշտ զբաղեցրել են, հիմա էլ են շարունակում զբաղեցնել իրենց ներկայությամբ, հիմա ինչպես տեսնում են, կամ իրենք են, կամ հներն են, ուրիշ կարծեք թե տարբերակ չկա, ես գաղտնիք չի, որ համակրում եմ ազգային ուժերին և կարծում եմ, որ նրանք կարող են ազգային ժողովրդավարական բևեռը, այնտեղ կան ինձ համար հարգելի մարդիկ, որոնց ես համակրում եմ և հավատում եմ իրենց ազնվության վրա, այլ բան է, թե ինչպիսի քաղաքականություն նրանք կտանեն, դա չեմ կարող ասել, որոշ բաների հետ համաձայն եմ, որոշ բաների հետ համաձայն չեմ, բայց իրենց ազնվության վրա և ազնիվ մղումների վրա
չեմ հասկացում։ Տիկին Պապյան, քանի որ ձեր եւ կոնսերվատորիայի ուղիները հատվեցին, հնարավոր է, որ դուք այսու հետ մշտական ապրեք Հայաստանում, թե գնալու եք, գալու եք, ինչպես եք պատկերացնում ձեր ապագան։ Ես արդեն ասել եմ, որ ես վերադարձել եմ մշտական։ Ես վերադարձել եմ սեպտեմբերի 21-ին, ավելի վաղ պիտի վերադառնայի, սակայն համավարակը խանգարեց եւ սեպտեմբերի 21-ին վերադարձել եմ եւ այլևս չեմ գնալու։ Դա կապված է պատերազմական իրադարձությունների հետ, թե պարզապես ավելի վաղ էիք այդ որոշմանը հանգել։ Ուղղակի այդպես պատահեց։ Ես երբ որ գնացի 31 տարի առաջ, 2 տարի հետո սկսվեց պատերազմը, հիմա վերադարձա նորից պատերազմ է, շատ խորհրդանշական բան կա դրա մեջ, բայց հիմա ես էստեղ եմ եւ պիտի ասեմ, որ ավելի հանգիստ եմ, դժվար է ասել։ Ինչ հոգեվիճակում եմ, բայց ավելի հանգիստ եմ, քանի որ այստեղ եմ, եթե դրսում լինեի, շատ ավելի դժվար կլիներ ինձ համար։ Հիմա ակնկալվում է, որ կարող է մեծ թվով մարդկանց արտահոսք լինել երկրից սահմանները բացվելուն պես։ Դուք այդ վտանգը տեսնում եք եւ ինչ պետք է անի պետությունը, որպեսզի դա հնարավորինս կանխի։ Մեր պետությունը ունակ է դա հնարավորինս կանխելու։ Մեր պետությունը վաղուց պիտի աներ դա, որպեսզի պատերազմ չլիներ, որպեսզի ժողովուրդը ունենար բարեկեցիկ կյանք եւ երբեք հերուն չնայեր։ Դա չի արվել։ Հիմա արտագաղթը իհարկե կանգնեցնել դժվար է, մարդիկ, որոնց թվում է, որ դրսում լավ կյանք կա, իրենք պիտի գնան միևնույն է, դա ինձ մեծ հաշվով չի անհանգստացնում, ասեմ ձեզ, որովհետև նրանք, ովքեր որ պիտի գնան, իսկ նրանք, ովքեր որ պիտի գան, նրանք կգան, իսկ կան այդպիսիները, որոնք պատրաստ են գալ։ Պարզապես պիտի այստեղ իրենք հավատան, որ կարելի է բան փոխել, այլապես միայն դա է կանգնեցնող երևույթը։ Մնացած դեպքերում շատերը կան, որոնք պատրաստ են գալ եւ օգնել, որպեսզի մեր երկիրը ոտքի կանգնի։ Եվ նաեւ այս պահին լավ կլիներ, որ մարդիկ նաեւ վերադառնալու մասին մտածեին։ Համաձայն եք, իհարկե չես կարող։ Այո, ես ասացի, որ կան մարդիկ, պահն է, այո, կան մարդիկ, որոնք պատրաստ են վերադառնալ։ Եվ ամենաշատը երկիրը կարիք ունի։ Այո, այո, ինչպես ես օրինակ վերադարձել եմ եւ չեմ էլ պատկերացնում, որ կարող եմ գնալ։ Այն նրանք, ովքեր որ պիտի գնան, հիմա իրենք չեն պատկերացնում, ինչպիսի դժվարություններ են սպասվում իրենց դրսում։ Այդպես չի, որ հիմա դու փախչում ես դժվարություններից, որոնք իսկապես կան հիմա, բայց այդ թվացյալ լավ կյանքը դրսում եւս գրեթե ավարտվել է, այն ինչ որ կար 30 տարի առաջ 90-ականներին, եթե մարդիկ գնում էին Եվրոպա, այնտեղ շատ ավելի իհարկե լավ էր, ունենում էին կարգավիճակ, փախստականի ինչ որ սկզբում օգնում էին նրանց, որպեսզի ոտքի կանգնեն, բայց հիմա դա չկա, հիմա Եվրոպան ինքը ունի շատ խնդիրներ։ Ես երկու շաբաթով գնացել էի հիմա Վիեննա եւ հիմա վերադարձա, պիտի ասեմ, որ չնայած բոլոր դժվարություններին այստեղ, բայց այստեղ ապրում կա։ Ապրում կա, կյանք կա, այնտեղ բացարձակ ամեն ինչ փակ է, հոգևորը նկատի ունեք, չէ՞։ Միայն սուպերմարկետներն են բաց, մթերային խանութները եւ դեղատները, ժամը 8-ից հետո չես կարող դուրս գալ։ Երկու անգամ եմ դուրս եկել, դա տեստանելու համար։ Իհարկե այնտեղ էլ կան դժվարություններ, աշխատանք ճարել, հիմա մարդիկ չգիտեն, որ գնում են ինչ պիտի անեն, այն ինչ որ այնտեղ պիտի անեն, այստեղ էլ կարող են անել, բայց դա ընտրության հարց է, ես ոչ մեկին չեմ մեղադրում, ինչու են գնում։ Եվ նույնն է, ովքեր էլ որ գնում են, միշտ հայացքը դեպի Հայաստանն է, եւ նրանց առօրյան սկսվում է Հայաստանի մասին լուրեր կարդալով, հետևելով, մտահոգվելով, օգնելով ինչ որ ձևով, ով ինչով կարող է, նյութապես, բարոյապես եւ այլն, այնպես որ հայի համար այս փոքրիկ հայրենիքը շատ կարևոր է, որ կարողանանք պահպանել, այլապես մենք կվերանանք երկրի երեսից։ Տիկին Պապյան, պատերազմից հետո հատկապես սրվեց այն հարցը, որ մեր կրթական համակարգում այնպիսի ռազմավարություն պիտի լինի, որ հայրենիքի հանդեպ մոտեցումները ավելի ամրապնդվեն։ Ես չեմ ուզում հայրենասիրություն ծեծված բառը օգտագործել,
հասկանալի է ինչի մասին է խոսքը։ Հիմա օրինակ ինչ հիմքեր պետք է դրվեն կրթական համակարգում, որպեսզի այդ ազգայինի գիծը պահվի։ Տեսնում եք դա որպես առաջնահերթություն։ Կրթությունը, գիտելիքը դա մի բան է, հայրենասիրությունը այլ բան է։ Հայրենասիրությունը դա ինձ թվում է այս հողի վրա ծնված յուրաքանչյուր մարդ ստանում է իր ընտանիքից, պետք է պարզապես հետևել, որպեսզի այդ ընտանիքը, այդ կորիզը, որտեղ որ սնվում է երեխան, որտեղից որ դուրս է գալիս, դա կարողանա պահպանել։ Հիմա եթե մարդը ֆիզիկա և մաթեմատիկա է սովորում, դա այդքան մեծ չի տարբերությունը, դա հայ երեխան է սովորում, թե ենթադրենք անգլացին։ Կրթություն, գիտելիք ստանալը, դա պետք է արժևորվի ընդհանրապես երկրում, դա պիտի առաջնահերթ համարվի։ Այլ բան է, որ հեռուստատեսությունը, մեր մշակութային օջախները, դրանք արդեն իհարկե պետք է ձևավորեն այդ անհատներին, որոնք ապրում են Հայաստանում, ծնվել են Հայաստանում, մեծանում են, հասակ են առնում, և նրանք ունենան այդ հայրենատիրության զգացումը։ Բայց ինչ վերաբերում է կրթությանը, դա կարծում եմ ամենտեղ միևնույն է, կրթությունը պետք է առաջնահերթ լինի, ուսուցիչը պետք է գնահատված լինի։ Բայց մենք տեսնում ենք, որ հիմա ներկայիս բյուջեն դա թույլ չի տալիս, և վերջերս էլ կրթության և գիտության նախարարը դա այդ մասին ահազանգեց, ասաց, որ ներկայիս բյուջեով մեծ բաներ չսպասենք, հա, գիտության ոլորտից։ Ուրեմն ինչ անել այս իրավիճակում, դժվար չէ։ Երբ է եղել մեր բյուջեն համապատասխան լծված կրթության համար, կամ միշտ, երբ որ այսպես ասեմ, նեղն են ընկնում, ամիջապես բյուջեից են խոսում։ Հարցրեք կրթության, մշակույթի, սպորտի և ինչպես է կոչվում այդ նախարարությանը։ Այս չեմ կարող ասել, պետության ղեկավարը պիտի դա գիտակցի, պետությունը ինքը պիտի հասկանա, ինչն է առաջնահերթ, ինչն է կարևոր։ Մենք մինչև հիմա միշտ կարծում ենք, որ մենք շատ բան իրավունք չունենք պահանջելու, որովհետև մեր ամբողջ մեր բյուջեն կամ ունեցածը գնում է դեպի ռազմաճակատ, դեպի պաշտպանություն, դեպի մեր բանակ, բայց հիմա այդ բան կոտրվեց այդ, այո, կոտրվեց դա, և հիմա նորից եմ ասում, ամեն ինչ պիտի սրբենք, զրոյից պիտի սկսենք, բոլոր ոլորտները, ոչ միայն կրթությունը, ոչ բանակը, առողջապահությունը, ցույց տվեք մի ոլորտ, որը ասենք, որ հաջողել է, և դա ինչ-որ շռնդալից հաջողությամբ շարունակում է իր հաղթարշավը, չկա այդպիսի ոլորտ, և ամենածանրը մեզ համար այսօր դա է, ինձ համար անձամբ, դա հասկանալ, գիտակցել, ես 30 տարի և ավելի շատ գլուխս բարձր եմ քայլել ամենտեղ, և պատորեն ասել եմ, որ ես Հայաստանում եմ ծնվել, որ ես Հայաստանում եմ կրթություն ստացել, և ես ստացել եմ լավագույն կրթություն խորհրդային շրջանում։ Հիմա ցավոք սրտի շատ հարցերում մենք գլխահակ պիտի դերևս քայլենք, որովհետև պիտի կարողանանք, հիմա նոր փուլ է սկսվում, պիտի կարողանանք փաստենք, որ ամեն ինչ դա պատահական էր, մեր պարտությունն էլ, մենք դրա տերը չենք, հիմա պիտի հաղթանակներ գրանցենք, բայց նախ և առաջ պիտի գրանցենք այդ հաղթանակները, փոքր քայլերով, բայց պիտի առաջ շարժվենք, որ հետո կարողանանք դրանց վրա կառուցել մեր ապագան։ Մենք, չգիտեմ, կարծեմ 2 տարի կամ 1 և կես տարի առաջ խոսում էինք, արդեն 2050 թվականի ծրագրեր էինք կազմում, ընդեկում, երբ որ 2020-ը չկարողացանք ավարտել պատվով, ուզում եմ ասել, եւ մենք պիտի իրատես լինենք։ Գիտեք, Պապյան, այն ինչ տեղի ունեցավ Հայաստանի հետ, դա անհերատեսության արդյունք էր, թե ինչպես հաճախ որակվում է դավաճանության արդյունք էր, թե դուք ունեք ձեր տարբերակը, ինչ էր դա։ Բոլորը միասին ձեր ասած անհերատեսության, կարգապահության բացակայության, ընդհանրապես այդպես հանգիստ ընկղմվելով մեր բազմոցներում, երբևիցե չսպասելով, որ վտանգներ կան, միշտ մենք ասում ենք, չէ, դա մեր ժողովրդին շատ, այսինքն, օտար չէ,
Աստված մեծ է, վաղը լավ կլինի, մեզ ոչինչ չի պատահ, մենք հիմա էլ, արդեն պատերազմից երեք ամիս հետո, մեզ նորից անընդհատ, երբ որ տեսնում եք, ասում են, նորից կգնանք, կգրավենք, անշուշտ կգրավենք, բայց ոչ հիմա, հիմա մենք ուրիշ գործ պիտի անենք, երեք ամիս անցել է, ես ոչ մի բան չեմ տեսնում, կոնկրետ ինչ-որ աշխատանք, որը կատարվում է, մեր կործրածը ետ բերելու, մեր կործրածը ես չեմ ասում անպայմանորեն տարածքները կամ այն մեր անգին զոհերին, միևնույն է չենք կարողանալու հետ բերենք, բայց ինչ պիտի անենք, որպեսի նրանց հիշատակը կարողանանք հարգել, որպեսի նրանց ծնողներին կարողանանք մխիթարել, այսինքն դրա փոխարեն, այսինքն շարունակ գնում ենք երաբլուր, խունկ են վարում, մոմավարություններ և այլ ընդրանք անշուշտ անհրաժեշտ են, բայց ապրելու համար, գոյատևելու համար և շարունակելու համար իմ կարծիքով կոնկրետ գործողություններ են հարկավոր, յուրաքանչյուր մարդ պիտի ունենա իր առաջադրանքը, ինչ պիտի անի, որպիսի մի քայլ առաջ շարժվենք, բայց մենք տեղում դոփում ենք իմ կարծիքով և սա է, որ ինձ մտահոգում է, այդպես մի արտահայտություն կա, ասում են հարմարավետություն, մենք հարմարավետություն սիրող ժողովուրդ ենք, մենք չենք սիրում, այո, չենք սիրում կարգապահություն, առավոտյան վաղ արթնանալ, ուղղակի գործել, սկսել ինչ-որ բան անել, բայց այսինքն սպասում ենք հիմա մեր փոխարեն որոշում են մյուս երկրները, խոշոր տիրությունները, մենք մեզ ուղղակի հանձնել ենք մյուսների դատին և սպասում ենք և ոչ միայն սպասում ենք, նաև ամեն օր լսում ենք, որ պիտի տեղի են ունենալու ավելի ցավոտ որոշումներ, տեղի են ունենալ դեռ ամեն ինչ վերջացածի, դուք պատկերացնում եք այդպիսի զգացողությամբ ապրելը և ոչ մի հույս, ոչ մի լույս չտվող մարդուն հակառակը ամեն օր հիշեցնում են մեր ինչ պատահեց և դե որ դա դեռ վերջը չի։ Մենք մի տեսակ համակերպվել ենք Տիկին Պապյան այս իրավիճակի հետ, այդպիսին է իմ տպավորությունը, թե անճար ենք, ինչն է խնդիրը։ Չէ, օրինակ ես պատերազմի ընթացքում 44 օր ինձ խապել են, օրինակ, անընդհատ ասում էին, որ ասենք գնացեք քնեք, վաղ լավ լուր կա, օրինակ, ես սպասում էի, որ անկեղծորեն ես հավատում եմ, ես երբեք չվստահելու բան չունեմ պատճառ, երբ որ ինձ ասում էին, որ գնացեք քնեք, ժողովուրդ ջան, վաղը լավ լուր ունենք, ես մտածում էի, որ երևի վաղը պիտի լսեն, որ Գետաշենն են ազատագրել, Շահումյանն են, ես այդպիսի լուրերի էի սպասում և հանկարծ պարզվեց, որ ինչի մասին է խոսքը, մենք ինչ կորուստներ ունենք, հիշում եք այդ օպերացիաները, չգիտեմ, ինչ էր կոչվում Գյորբեգոր, այսինքն սպանվեցին, նրանց հակառակորդի թվերը, զոհերի թվերը, մեր թվերը, ես արդեն առաջին այդ 50 զոհի համար, դուք չեք պատկերացնում, ես աշխարհը փլվեց ինձ համար, բայց հետո պարզվեց, որ դրանք ոչ 50 հոգի են, 50 զինվոր էր, այլ 1500, դուք պատկերացնում եք մեր վիճակը, այսինքն, և հիմա, երբ որ երեք ամիս անցել է, փոխարենը մարդիկ պատասխան տան ինչու են մեզ լավ, ասենք, ռազմավարություն է, դա մենք չպետք է իմանայինք ամեն ինչ, ինչ է կատարվում ռազմիդաշտում, բայց այդ աստիճանի շեղել մեզ իրականությունից, հավատացեք, դա էլ ճիշտ չի և հիմա մարդիկ կան, որոնք հոգեկան խնդիրներ ունեն, որպեսի կարողանան հիմա վերադարնալ իրականություն և դեռ մենք ինստում է այնպիսի ծանր կացության մեջ ենք, որ դեռ չենք կարողացել իսկապես գնահատել, թե ինչ ենք կործրել։ Իդեպ երկար դաթարից հետո Արծրուն Հովանեսյանը հետևյալ պարզաբանումն է արել, ասում է, ես չեմ ասել, որ հաղթում ենք, ես ասել եմ հաղթելու ենք։ Ես դա չեմ ուզում լսել ընդհանրապես այդ մարդկանց, որոնք հիմա փորձում են, որոշ ժամանակ լռեցին, հիմա նորից ի հայտ եկան, սկսեցին բարձրաձայնել, արդարանալ և այլն։ Ես իրենց փոխարեն ուղղակի ներողություն կխնդրեի և
կփորձեի չերևալ, հիմա կսկսեն գրքեր գրել, մեմուարներ գրել, ինչ տեղի ունեցավ, բայց տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ, եւ դա մենք չենք կարող սրբագրել ցավոք սրտի, ինքը հիմա կենթանի է կարող է ասել, որ ես ասել եմ հաղթելու ենք եւ ոչ թե հաղթել ենք, կամ հայոց լեզուն բավականին հարուստ լեզու է, այնպես որ կարելի է շատ տարբերակներ առաջարկել, բայց իմաստը մեկն էր, չէ՞, իմաստը նա էր, որ հաղթելու ենք, հաղթում ենք, այսինքն կա դրա գրավականը, որ հաղթելու ենք, դա կա, ես նույնիսկ այդ ֆլեշմոբերը անում էի, որ ընդհանրապես շատ հակված չեմ այդպիսի բաներ անում, բայց մենք իրար ուժ էինք տալիս, չէ՞, այնպես որ լավ կլինի լռեն, լռեն, եթե պատասխան չեն տալիս, եթե չպիտի ուղղակի իրենց խղճի առաջ նվազագույնը պատասխան տան, եւ դեռ կանգնում են եւ չգիտեմ ասում, ես փորձում եմ չլսել, ես ինձ խնայում եմ ուղղակի, այլապես շատ ծանր է այդ իրականությանը բախվելը, ոչ իրականությանը բախվելը, այլ այդ մարդկանց նորից ասպարեզում տեսնելը դժվար է շատ։ Երեք ամիս է անցել, չպիտի լինեին քրեական գործեր, հենց պատերազմի հետ կապված, այսինքն մարդիկ, որոնք պետք է պատասխանատվության ենթարկեին, որ այսինչ բանը չեղավ, կամ թեկուզ խոսվում էր դավաճանների մասին, որևէ մեկը չպատժվեց դեռ համենայն դեպս։ Մեր երկրում ընդհանրապես դուք տեսել եք որևէ մեկը, որևիցե մեկը, որ պատասխան տա, դրա փոխարեն միշտ լսում ենք, որ այսինչ մինչև հիմա ունեցել ենք քաղբանտարկյալներ, հանիրավի դատապարտվածներ, հիմա էլ վստահեմ քրեական հիմնարկներում լեցուն մարդիկ կան, որոնք այդ հանցանքները վստահեմ չեն գործել, կամ ավելի մեղմ հանցանքներ են գործել, բայց պատժվել են ինչ-ինչ հաշվեհարդարի պատճառով եւ այլն, այնպես որ դա նորություն չի մեզ համար, վարժվել ենք եւ այդ դա կա, որ հիմա եթե ինչ-որ մեկը բարձրաձայն փորձում է բարձրաձայնել ինչ-որ մի բան, ինչեւ հիմա մեզ ասում են լրեք, մեր ծշնամիները կլսեն, մենք պատերազմող երկիր ենք եւ այլն իրավունք չունենք, չէ՞, մենք տարիներ շարունակ 30 տարի լռում էինք, չէինք ուզում բարձրաձայնել կամ պահանջներ չէինք ներկայացնում, որովհետեւ մենք ամեն ինչ գնում էր բանակի համար, զինվորի համար, չէ՞, հիմա էլ հակառակը, հիմա էլ լռենք, որ Հայաստանը չգան, մեզ այստեղ չհանեն, որ պարզ չի դեռ ինչ պիտի լինի, այս սա շատ դժվար է այս վիճակի հետ համակերպվելը, եւ մանավանդ որ առավոտյան արթնանում ես եւ այդ լրահոսին երբ որ ծանոթանում ես, պարզվում է, որ նորից ինչ-որ ցավոտ հարցեր կան, որոնք պիտի լուծվեն, եւ դա ասվում է ինչ-որ փակագծերում, չակերտների մեջ, որ դու ինչ-որ պատկերացնես, թե դա ինչ կարող է լինել եւ այլն, ասա ծանր, մեզ առողջացնելու փոխարեն հակառակը ավելի են հիվանդացնում, չգիտեմ դա միտումնավոր է արվում, թե ուղղակի անելանելիությունից դրդված, թե այո, անկատարությունից, իրենց անօգնականությունը մեզ վրա են բարդում, միշտ այդպիսի բան կա, չէ, մարդիկ, թույլ մարդիկ միշտ փորձում են իրենց ուրիշներին չկայացած լինելը, միշտ պատճառաբանել ուրիշների, ուրեմն մեղքերով դրանք կոծկել եւ այլն, բայց այդպես չի։ Տիկին Պապյան, այնուամենայնիվ ինչի հետ է հույս կապում այսօր։ Հույս եմ կապում երիտասարդների հետ, ես հիմա նշանակվել եմ Երևանի Պետական Կոնսերվատորիայից Կից օպերայի ստուդիայի գեղարվեստական ղեկավար, եւ պիտի ասեմ ձեզ, որ մենք այնպիսի երիտասարդներ ունենք, որոնք չնայած այս դժվարություններին մեզ մոտ կան ուսանողներ, որոնք մեկը եղբայր է կորցրել, մյուսը հայր, մյուսը հոր եղբայր, Արցախից կան ուսանողներ, բայց պատկերացրեք, որ ուժ են գտնում իրենց մեջ, գալիս են, երգում են, եւ սա իհարկե ինձ համար ամենալուսավոր կետն է այսօր, եւ ես փորձում եմ իրենց ուղղորդել, եւ սա իսկապես մի միջոց է, որը բալասան է բոլորի համար, եւ ինձ համար, եւ իրենց համար, հուսով եմ այսպես մշակույթով պիտի կարողանանք մենք բուժվել, հոգեվոր միջոցով, հոգեվոր, այո, հոգեվոր միջոցներով։ Շնորհակալ եմ Տիկին Պապյան զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Factor TV-ի եթերում կհանդիպենք։